Ուզում եմ անդրադառնալ, դրանք իրենց ամբողջ հզորությամբ ի վերջո կիրառվելու են, թե ոչ։ Այսօր մենք Սու-30-ների համար ունենք բավարար որոշակի սպառազինություններ, այդ թվում նաև ակնկալում ենք որոշակի համալրումներ։ Սու-30 օդանավերը կամ կործանիչները բավականին լավ կործանիչներ են։ Ես շատ բարձր եմ գնահատում իրենց դերը և կարծում եմ, որ իրենք մեծ դեր կարող են ունենալ մեր երկրի և հակաօդային պաշտպանության, և տարածքային ամբողջականության պաշտպանության գործում։ Քանակի ավելացում։ Այս պահին ես առաջարկում եմ սպառազինության և ռազմական տեխնիկայի գնումների մասին ինֆորմացիա չտան, բայց այն, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը շարունակելու են սպառազինվել նորագույն տեխնիկայով, դա կարող եմ հավաստիացնել։ Եվ խոսեի արդիականացման գործընթացից էլի։ Օրինակ մենք ունենք ռուսական տեխնիկա, սպառազինություն, որոնք կարիք ունեն արդիականացման, որպեսզի և իրենց շատ լավ դրսևորեն։ Հարգելի գործընկերներ, այն որ մենք նորագույն տեխնիկա ենք ձեռք բերում ու նաև փորձում ենք, որ դա լինի ժամանակակից, այդ թվում նաև ՆԱՏՕ-ական ստանդարտների սպառազինություն, բայց սա չի նշանակում, որ մենք հրաժարվել ենք նախկինում ունեցած մեր սպառազինությունից։ Մենք շարունակում ենք դրանք թարմացնել, մենք շարունակելու ենք դրանք ադապտացնել նոր սպառազինության հետ, որովհետև դա մեր ունեցած ռեսուրսն է և բնականաբար արդիականացումը իր հերթին կարող է ունենալ մեծ նշանակություն։ Սա իրենից արժեք է ներկայացնում և յուրաքանչյուր իրենից արժեք ներկայացնող սպառազինություն մեզ համար կարևոր է։